Բարև բոլորին, ձեզ Խորեն Գեյմերը։ Ու ժողովուրդ ջան, եթե դուք մտածում եք, ես ձեզ մոռացել էի, վիդեոներ չէի նկարում, ոչ, ուղղակի ես հիվանդ էի, դաժե հիմա էլ եմ հիվանդ, ուղղակի արդեն մի քիչ լավ է ինձ զգում, ասացի, ինչի չէ, եթե կարելի է վիդեո նկարել։ Ու ես Supermarket Simulator-ը ունեի, խաղում էի, բայց արդեն ահագին գնացել էի էլի, ասացի ջնջեմ, նորից քաշեմ, որ ձեր հետ նորից սկսենք։ Վայ, այս վիդեոները, ռեկլամները այնքան շատ է։ Սա ալի սպանում է ռեկլամները, արի մի չոկի պոկի է։ Ես սրա ես ինչա, բայց սա ասում ենք չոկի պոկի։ Երիքում ա փողոց մի հատ է հաց պատվիրենք, օքեյ, ամենաթույն բաներն է, որ արժի ամենասկզբից առնել ու դնել։ Ժողովուրդ ջան, կներեք ձայնիս համար, որովհետև ձայնս իրոք վատ ա հələ որ։ Բայց դե ինչ արած, երկար ժամանակ ա վիդեո չէինք նկարում, պիտի նկարենք, թե չէ։ Ժողս այսօր ճիշտ ա, պետք ա FK-ի վիդեո նկարեի, բայց առավոտյան այդքան ինձ լավ չէի զգում, դրա համար չկարացա։ Չկարացա նկարեմ։ Երեկ ու ինչ դնենք, ասենք ինքը 96 էր, մենք կարանք դնենք 90 խոսք։ Առավոտը այդքան էլ լավ չէի։ Դες, վայ, վայ, սա անջատած է, ժող։ Առավոտյան ինձ որ այդքան լավ չէի զգում, դրա համար չեմ արել։ Առանձնապես ես բացեցին, էս նորմալ բանը չտվեց։ Вообще նորմալ բան չտվեց։ Անիմաստ ասենք ինձ տանջելու էի։ Այս քիչ չի նստում։ Նստի արա։ Չի նստում, նայեք, բակ այլ է։ Նստեց։ Փողերը։ Հիմա էլ չի բեկանում, դզեց։ Օրա, քուրիկ ջան, 100 դոլարով ա տալի։ Ասենք, նորա բաց սուպերմարկետ ենք, այ մարդ։ Հիմա ես քեզ ոնց սպանել եմ։ Ժողովուրդ ջան, մի մոռացեք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի հաճախ դուրս գա այսպիսի հետաքրքիր ինչ-որ տենց, как бы, սենց վիդեոներ։ Ու եթե հասկանամ դուք սիրեցիք Supermarket Simulator-ը, ես էլի կխաղամ, կոմենտարիաներում ինձ օգնեք, որտեվ նես չէ էլի ես խաղը էլի անցել եմ, էլի։ Պահեր կա, որ ես էլ եմ չեմ հասկանում ինչ պետք է անեմ, ու այդ պահերին լավ կլինի, որ դուք եթե իմանաք, ինձ ասեք։ Так что, եթե գիտեք, կիսվեք ինչ-որ բաներով։ Օպա։ 11 ցենտ ստեսություն։ Մենք համարյա արդեն մեր փողը հանեցինք, ինչքան որ ծախսել ենք ես հացի մեկ է չոկի պոկի վրա։ Չոկի պոկի, արա, ինչ սխալ եմ, ես զգացել էի, արա, այս քուրիկը էլի եկավ իր 100 դոլարանոցներով։ Արա, քուրիկ ջան, էլ չգաս 100 դոլարանոցներով։ Հարուստ քուրիկ ա երևի։ Թոշակը ստացել եք։ Քարտի վրա է, վայ, քարտի վրա է եկել։ Այս հաց մինչև հասնի, ես արդեն կծերանամ։ Մարդ չկա։ Ահա։ Դե եկեք, եկեք, չոկի պոկի ունեմ, հաց ունեմ թարմ։ Առավոտից դե մարդ չի գալի է։ 7 հոգի արդեն եկել է, ասենք, ստացի։ Այ քուրիկ ջան, մենակ թե 100 դոլար չտաս, էլի չեմ կարող անել։ Կասայի մեջ ճիշտ է, որ տնես լիքը փող կա, բայց թե դրանք իմն են, քեզ թվում, օ, քարտով ավելի պայծառ, ավելի։ Օй, օй, օй։ Քարտով ավելի պայծառ։ 23 դոլար արդեն աշխատել ենք շող, ու էլի ապրանք ունենք։ Օй, արա, աշկի սեսի նրա մարդն է։ Որ լուրանոցներով են ֆորֆորում։ Ստեսիոն ախպեր։ Ինք բա մարդիկ մի դաժե մի հատ հաջողել չեն ասում։ Վիու, վիու, վիու։ Привет, брат։ Պատմում են բարևը չեն ասում։ Ախպեր, հենը սաղ վեկալ է երկիս մի երկու հատ վեկալում։ Հիմա 120 տկա է ախպեր։ Կասա, մի հատ հաջողել չեն ասում, վայ։ Իրոք բա սենց բան ա ալնում։ Ես էլ լիքը բան կպատվիրենք, կբերենք, խանութը կլցնենք, դու լիքը փող կաշխատենք։ Թույն։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ես էլ 50 դոլար տվեց։ Դե մաթեմից ուժը ամեն, ես էլ ինչ Նրանց երկու հատ հաց, երկու հատ չոկի պոկի։ Սա իրար հետ հավասար են առնում արա։ Մարդ չկա սեն։ Երկու հատ չոկի պոկի առնի, խոսքի։ Վայ, երկու հատ չոկի պոկի առնի, ասենք մի հատ հաց։ Էն էլ 10 դոլար է տպը չոգիկ։ Շկոլ թիվ 5.99 դոլար։ Այսօր 14 կլիենտ ունեցանք, սպասեք մի հատ փակեմ խանութը, որ էլ չգան բողոքեն, ասենք ապրանք չունեք։ Ռեկլամները ոնց անենք, չկա ժախ, էդի ինձ օգնեք պրոստը։ Ինտերնետս վլոզի չկա, անջատել եմ բան։ Նու սպասեք, տեն ամեն մի հատ։ Ախպեր, ինտերնետ չունեմ, հիմա դու ինձ իխիս, ես վատ հալիս գժվեցնեմ։ Ձենս вообще կորավ ժո։ Ձեն ունեի, հիմա չունեմ։ Այ, վայ, վայ։ Քուրիկ, դու ես ինչ կորուտ ես։ Ինչ վայ, է, ախպեր։ 118 դոլար ժող, թույն։ Երկու հատ հացը պատվիրենք, թույն։ Էս է պատվիրենք։ Սաղին հերիք մալը տակում ես ծամոնի փողին ա մնում ժո։ Կարանք որից 3 դոլար ծախսենք։ Սուսուները գինում չմոռանամ դնեմ անպայման։ Թե չէ գանում են ձեր տանը։ Սա մի 100 հատ կվեկալեն։ Ձերի բանը էլի։ Մարդիկ ձերի բանը տենում սաղ կվեկալեն, բա ինչ։ Մանավանդ որ դե օգտակար ա, պետքական ա։ Կտանի տուն, կասի երեխեքս, տեսեք ձեր համար ինչեր եմ բերել, ոնեք երեխեքս կերեք։ Արա դե մի ասա մենք ենք էդ երեխեքին կերակրել։ Ժողովս մի հատ դրեք լայքերը, բաժանորդագրվեք վեկալիքին ու եթե այսօր լավ լինեմ, երկու սերիա կգցեմ, սա երկրորդն է կնկարեմ, էլի նկատի ունեմ։ Բայց դե պահա գիտի, եթե լավ եղա, անպայման կանեմ։ Անպայման կգցեմ։ Արդեն մութն էլ ընկավ, հա։ Այս է լույսերը այնպես փինված ամենասկզբից վատ լույսերը, հետո մենք պետք է չոկի պոկի, հետո մենք պետք է այդ լույսերը առնենք։ Այս նման լույսեր են, լույս չի տալի ընդհանրապես, նայեք։ Հիմա կեսից շատ կիմանաք, նայեք։ Իբր թե լույս է տալի, էլի։ Շատ վատ լույս է։ Սենց ավելի վատ է, քան սենց գիտի։ Սի 4.70 դնենք։ Թող գան առնեն։ 3.10 սի կդնենք, թող գան էլի առնեն։ 3.10, Էսի ստե, էսի 4.50-ը, 4.49 կծախենք։ Դե մեր մոտ ձեթը մի ցենտով պակաս է։ Ոստի գինը 3.71-ը, մենք 3.69-ով կծախենք։ Ոյ։ Արդեն ուշ է, քնենք արդեն։ Դա։ Всё, բացենք խանութը, առավոտ շուտով աշխատենք։ Ինչ վատավոր։ Սորսեն երկրորդ օրն է։ Այ։ Կասեմ բացվել է, մարդ չկա։ Մարդ կա, հինը ասենք, բայց դե ոնց թվում ես մարդ չկա, բացի ինձանից։ Լույսերի սիտակում անջատվել է։ Նախ չկա, չկա, սպասի, սենց անենք, որ մինուս, մինուս բան չանեն։ Մինուս պլյուս հավասար է եսիմինչ։ Մեբել չէր էլի, տնանք մուծելու բան ման ունենք։ Արա սուր տեղ մտանք, եսի вообще տպե չէր մտնեն։ Դե ես որ դե մտնում եմ, անկախ ինձնից ուզում եմ բեկալեմ։ Չես ամաչում, մի հատ ձեթի համար գանի հասնում ես դե։ Դե հիմա ինչ լավ հարուստ է, չի սրա վրա Դե օր արդեն 2 ժամ անցավ էս խաղի մեջով։ 2 ժամ է։ Ես այստեղ եմ։ 2 ժամ եմ բան մեջ, երկու հաճախորդ։ Շատ լավ է մեր վիճակը։ 2 ժամվա մեջ երկու հաճախորդ է, ինչ պատավոր։ Ախպեր, մի հատ սրա կեսը վեկալ։ Մի հատ հալց։ Ինչ եք սաղ մի հատ բաներ եք վեկալում։ Հենարա դուք տղա եք բա։ Դուք այդքան աշխատեք, որ մեջ մի հատ բան ձեզ թույլ տաք։ Կարող եք անեք նրա չընթանում, հա։ 20 ցենտ։ Ախ, որ 20 ցենտ ունենանք, եթե ինք, ասենք, որ դե, ասենք, Եգիպտոս հանգստանան։ 20 ցենտս եկավ տարավ։ Բարև ձեզ, պապիկ ջան։ Պիջակիցը տերում է լավ առևտուր ես եկել։ Ահա, է։ 16 դոլար օրը, յո, դե չբլի։ Ախպերս քեզի ապրիս։ Օրս կարող ախպերները շատ նման են։ Ա, չէ, ինի էսի քդիպ է, ինի քդիպ չէր։ Էցո ոյ, որով, երկուսը չի, զրոն չի ուզում գրեի, էն է միամիտ գրվավ։ Ժոխս, դուք արդեն գիտեք, բայց նա всякий ասում են, ովքեր չգիտեն, ովքեր նոր են, թող միանան իմ կանալին, շուտ դառնանք 700 բաժանորդ, որովհետև իմ կանալը ինչքան վաղ վիդեո չէր հելնում, կայնել էր, ու հիմա թող այսպես բարձրանա վերև։ Այսպես բարձրանա վերև։ Նում եք լայքերը, բաժանորդը գրվում եք ալիքին։ Ինչ ասեմ, ասենք, եթե դուք հավաքեք այս քան ժամանակ 5 լայք, ասենք, իրգունը, կամ 5 չէ, 10 լայք, իրգունը կհելնի, բայց եթե տենամ, լավ նայել եք, լավ բան եք արել, ակտիվություն կա, ու եթե ես լավ լինեմ, հաստատ կգցեմ, բայց 10 լայքը պարտադիր, որ հավաքեք, ես կագբի կգցեմ, առանց դրա էլ եմ գցելու, եթե լավ լինեմ, բայց որ էդի անեք, 10 լայքը հավաքեք, այն որ վատ լինեմ, լավ լինեմ, մեկը կգցեմ, կնկարեմ ու կգցեմ։ Օ, մենք արդեն մեր առաջին Ոնց հասկացա, էսի լիցենզիա է ուզում։ Ու հիշում եմ, առաջին լիցենզիան է, ուտելիքի լիցենզիան է։ Դե ես մի քիչ ռուսերենից լավ չեմ ժող։ Ճիշտ ա, էդ վատ ա, դուք սովորեք, ժողովուրդ ջան, ես վախտին վատ եմ, մի քիչ սովորել ռուսերենը, հիմա ես իմ գլխին եմ տալի, որ չեմ սովորել։ Ու как бы ուզում եմ սովորեմ, էլի։ Այ։ Այ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդս, մի քիչ լավ չեմ զգում ինձ։ Սպասեք, ես Եկա ժողս մի հատ ջուր բերեցի ինձի ու եկա։ Ժողս ես մի քիչ լավ չեմ զգում как бы։ Այս մի գիշերը պրծնիմ, զարթնենք սենց ասած ու այսօրվա վիդեոն կպրծնենք, բայց դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի սենց վիդեոներ շուտ-շուտ ելնեն։ Как бы։ Արեք, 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 հələ խնդս բաց։ Հələ չի եկի հարկայինը տանի խնդս։ 4 դոլար 49 ցենտ։ Դուզած, այսպես պուշկա փողեր ենք աշխատում, հələ էլի այդքան ապրանք ունենք։ Թույն փող ենք աշխատում, դուզած սրան դաժե մի ցենտ չպետք է տայինք։ Այս գիշերը ավելի շատ մարդ է գալի, քան թե ցերեկ։ Մի մարդիկ տենց գիշերը ավելի շատ են, քան թե ցերեկ։ Այդ էլ գիշերը որ ավելի շատ են, ցերեկը չեն, ելեն առավոտ շուտ։ Հա։ Մեկ ժողովուրդ ջան։ Как бы դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ոնց որ ես մեր վերջին հաճախորդն եմ։ Ցեն օրը պրծնեմ, как бы։ Ժողովուրդս, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ ձեր ձեր խոնեն գեյմեր, դե ինչ, как бы դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, stay tuned։